այսօր մեր 10 սամյակն է ստեղծման տարոնցիների եւ մենք ավանդույթ ունենք որպես ուղդ գալիս ենք միշտ խորվիրապ մեր ստեղծման օրվա կապակցությամբ այսօր այդ ավանդույթների մեկը նորից անում ենք ըստ մեր խումբը 10 տարեկան մեր խումբը Սրանով սկսում ենք այսօր։ Բարով տեսանք։ Մեր պայքարի։ Հալը։ Բոլորում են բարևի։ Այսենց էլ աստմա։ Boost the heat.
Yeah.